Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը պրեմիերա է ներկայացրել։ Բենջամին Բրիտենի ջութակի կոնցերտը հնչել է անվանի լատվիացի ջութակահարուհի Բայբա Սկրիդեի կատարմամբ։ Երևանյան 17-րդ միջազգային երաժշտական փառատոնի համերգային երեկոյի ընթացքում նվագախումբը կատարել է նաև Միրզոյանի ու Մոցարտի ստեղծագործություններից։ Համերգը ղեկավարել է Էդուարդ Թոփչյանը։ Կերպի ձևը երկխոսություն արվեստի և նորաձևության միջև խորագրով ցուցահանդես է բացվել Հայաստանի ազգային պատկերասրահում։ Հայ դիզայներները ստեղծել են հագուստներ, աքսեսուարներ, ներշնչված Սարյանի, Սուրենյանցի, Այվազովսկու, Ժանսեմի և այլ վարպետների կտավներից։ Ծրագիրն իրագործել են Մշակույթի զարգացման հիմնադրամը և Հայաստանի նորաձևության պալատը Երևանի նորաձևության շաբաթվա շրջանակում։ Հոկտեմբերի 26-ից 30-ը անցկացվել է ֆլեյտայի Երևանի միջազգային երկրորդ փառատոնը։ Համերգներ են տեղի ունեցել Արամ Խաչատրյան և Առնո Բաբաջանյան համերգասրահներում։ Ելույթ են ունեցել աշխարհահռչակ ֆլեյտահարներ, ներկայացվել են դասական ու ժամանակակից ստեղծագործություններ։ Փառատոնի օրերին անցկացվել են վարպետության դասեր և մասնագիտական հանդիպումներ։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ թողարկվել է Սիմֆոնիկ օրորոցայիններ ալբոմը, որը նախատեսված է ամենափոքր ունկնդիրների համար։ Մշակվել և ձայնագրվել են հայ անվանի կոմպոզիտորների ամենահայտնի մեղեդիները։ Ալբոմն այժմ հասանելի է 40-ից ավելի երաժշտական հարթակներում։ Հոկտեմբերի 31-ին Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի բեմում ներկայացվել է համաշխարհային ճանաչում ունեցող ֆրանսիացի խորեոգրաֆ Մուրադ Մերզուկիի Պիքսել ներկայացումը։ Այն մեկ տասնամյակից ավելի ցուցադրվում է տարբեր երկրների բեմերում։ Պարային բեմադրության մեջ օգտագործված են թվային պրոյեկցիաներ, պարողները շարժվում են փոփոխական տարածքում, որի հատակն ալիքվում է, իսկ վիդեոն դառնում է խաղընկեր։ Կոմպոզիտոր Գուստավ Հոլսթը ստեղծել է յուրահատուկ մոլորակներ սյուիտը, որի յուրաքանչյուր մասը խորհրդանշում է մի մոլորակ։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը սյուիտը կներկայացնի նոյեմբերի 5-ին ժամը 19:30-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Երեկոյի ընթացքում հատուկ պրոյեկցիաների միջոցով ունկնդիրը կարող է վայելել մոլորակների ողջ գեղեցկությունը։ Հակոբ Բարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնը նոյեմբերի 5-ին ժամը 19-ին կներկայացնի Ռիչարդ Բայերի «4 պատճառ ամուսնության համար» լիրիկական կատակերգությունը։ Գործը բեմադրել է Անուշ Սարգսյանը։ Ներկայացումը լի է հումորով և հուզիչ տեսարաններով։ Նոյեմբերի 10-ին ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը Հայաստանի պետական կամերային նվագախումբը կներկայացնի համերգ, որի ծրագրում ընդգրկված են Յոհան Սեբաստիան Բախի, Ֆելիքս Մենդելսոնի և Կարլ Ֆիլիպ Էմանուել Բախի ստեղծագործությունները։ Համերգի մենակատարն է համաշխարհային ճանաչում ունեցող դաշնակահարուհի, միջազգային մրցույթների դափնեկիր, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ պրոֆեսոր Սվետլանա Նավասարդյանը։ Համերգը կղեկավարի գերմանացի դիրիժոր Ֆիլիպ Ամելունգը։ Օպերայի և բալետի թատրոնի բեմում նոյեմբերի 10-ին ժամը 19-ին կներկայացվի «Արևի մարդիկ» ժամանակակից բալետի պրեմիերան։ Գործը մեկտեղել է ռոք երաժիշտների ու բալետի արտիստների։ Նախագծի վրա աշխատել են Ռոզենթալ խումբն ու Բալմանուկյան Դանս Պրոջեկտը։ Խորեոգրաֆը Վալերիա Կասպարովան է։ Նյումեգը հրավիրում է գրքի ու արվեստի ֆրանսիական փառատոնին։ Ֆրանկոֆեստ 2005 գրական ճամփորդություն ֆրանսիական ձևով նախաձեռնության շրջանակում
կներկայացվեն ֆրանկոֆոն բեսթսելերներ, թատերական ներկայացում ու համերգ։ Միջոցառումը տեղի կունենա նոյեմբերի 15-ին ժամը 15-ից Կոնգրես հյուրանոցում։ Ակունք պետական ազգագրական համույթը հանդես կգա հայկական էթնոգրաֆիա համերգային ծրագրով։ Երեկոն տեղի կունենա նոյեմբերի 16-ին ժամը 19-ին Առնո Պապաջանյան համերգասրահում։ Համույթը հրավիրում է նորովի բացահայտելու հայոց ազգագրությունը, մեր ժողովրդի մշակույթը, կենցաղը, սովորույթները, ազգային առանձնահատկություններն ու երաժշտությունը։